Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Մեծարգով վարչապետ, հարգելի կառավարության անդամներ, հարցս ուղղում եմ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանին։ Պարոն Հայրապետյան, հայտնի է, որ Հայաստանի և Ռուսաստանի Դաշնության միջև առկա է միջպետական համաձայնագիր հեռահաղորդակցության ոլորտում համագործակցության մասին, որտեղ ֆիքսված է, որ երկուստեք հեռահաղորդակցության ժամանակ պետք է բացառվի պետությունների, ժողովուրդների, ազգային արժեքների նկատմամբ վիրավորական տեքստերը և արտահայտությունները։ Վերջին ժամանակներս հաճախակ են դարձել պետական հեռուստաընկերությունների կողմից ռուսական վիրավորական արտահայտություններ, և քանի որ այս համաձայնագրում նշված են, որ նման արտահայտությունները և տեքստերը պետք է բացառվեն, ապա սա ենթադրում է, որ պետք է լինեն նաև իրավական հետևանքներ։ Որպես լիազոր մարմնի ղեկավար, ես ուզում տեղեկացնել, թե այս ուղղությամբ ինչ միջոցներ են ձեռնարկվել։ Շնորհակալություն։ Արդյունքը պատասխանի բարձր տեխնոլոգիաների և արդյունաբերության նախարար Մխիթար Հայրապետյանը, համեցեք։ Հարգելի պարոն Խաչատրյան, շնորհակալ եմ հարցի համար։ Ես ճիշտ եմ չէ հասկանում, որ դուք խոսելով վերջին դեպքերի մասին նախ և առաջ նկատի ունեք օրեր առաջ փետրվարի 25-ին հայտնի հաղորդման ժամանակ հնչած գնահատականներին, որովհետև այո, ինչպես նշեցիք, նախկինում էլ առիթ եղել է, որ պարլամենտում նաև հարցը հնչի այս թեմայի հետ կապված։ Երևանում անցկացվել են կոնսուլտացիաներ, արձանագրված խախտումները փոխանցվել են ռուս գործընկերներին, բայց միայն այն, որ երկու ամիս անց այդ օրինակ խախտումները կրկնվում են, խոսում են մասին, որ Հայաստանի և Ռուսաստանի միջև գործող միջպետական համաձայնագիրը ամենայն հավանականությամբ լրամշակելու կամ խմբագրելու անհրաժեշտություն ունի։ Մենք փետրվարի 26-ին հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովից ստացել ենք գրություն, որտեղ արձանագրված են եղել այդ խախտումները։ Փետրվարի 27-ին բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունում անցկացվել են խորհրդակցություններ, որոնց արդյունքում արձանագրվել է, որ իրապես այդ խախտումները տեղի են ունեցել և մասնավորապես 5-րդ հոդվածի մի քանի դրույթներ խախտվել են։ Այսօր Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը բողոքի հայտագիր է հղել ռուս գործընկերներին։ Բայց հասկանալով, որ բավականին զգայուն է հարցը և մենք պետք է զերծ մնանք և չտանք առիթ, որպեսզի տարատեսակ կողմերի կամ խմբերի կողմից հարցը քաղաքականացվի, որովհետև այստեղ անիմաստ է փնտրել քաղաքական տողատակեր կամ ենթատեքստեր, ես իմ կողմից նաև նամակ եմ ուղարկել իմ ռուս գործընկերոջը ԿԱՊ-ի և թվային զարգացման նախարարին, առաջարկելով անհապաղ կոնսուլտացիաներ անցկացնել, կլինի դա Երևանում թե Մոսկվայում, մենք պատրաստ ենք մասնակցել այդ բովանդակային քննարկմանը, նախ ներկայացնել այդ խախտումները և արձանագրել հետևյալը, որ եթե մենք դուրս ենք գալիս այն կանխավարկածից, որ Հայաստանի Հանրապետությունը և Ռուսաստանի Դաշնությունը հավատարիմ են այդ համաձայնագրին, բայց այնուամենայնիվ խախտումները շարունակվում են, ապա լեգիտիմ հարց է առաջանում անդրադառնալու այդ փաստաթղթի դրույթներին։ Արդյոք այդ փաստաթղթում արձանագրված սկզբունքները և դրանց պահպանումը վերախմբագրելու կամ լրամշակելու անհրաժեշտություն չունի։ Մեր դիրքորոշումը հստակ է, որ ունի, որովհետև մենք իսկապես հավատում ենք, որ կողմերը պետք է շահագրգռված լինեն, որպեսզի պահպանվեն այդ սկզբունքները, բայց փաստորեն փաստաթուղթը թույլ չի տալիս, որպեսզի մենք զերծ մնանք նման օրինակ անընդունելի հաղորդումների լուսաբանումից և եթերով հեռարձակումից։ Մեր դիրքորոշումը հստակ է։ Մի կողմից մենք հասկանում ենք, որ հաշվի առնելով, որ հարցը ունի նաև զգայուն կողմեր, մենք պետք է մասնագիտական դաշտում կոնսուլտացիաներ անենք և կառուցողական մթնոլորտում աշխատենք մեր գործընկերների հետ, բայց մյուս կողմից արձանագրում ենք, որ Հայաստանի Հանրապետությունը չի կարող տոլերանտ լինել այնպիսի բովանդակություն ունեցող հաղորդումների, որոնք կարող են հարցականի տակ դնել մեր պետության և ժողովրդի արժանապատվությունը։ Շնորհակալություն, արձագանք։
Շնորհակալություն, պարոն Հայրապետյան, կարծում եմ, որ այդպիսի հրապարակումները նաև լուրջ վնաս են հասցնում հայ-ռուսական հարաբերությունների զարգացմանը, եւ իհարկե շատ լավ է, որ այդպիսի արձագանք եք դուք տվել եւ դեռևս միջոցառումները իրականացնում այս ուղությամբ, ինչը հաստատ կնպաստի, կրկնում եմ, հայ-ռուսական հարաբերությունների զարգացմանը։ Շնորհակալ եմ, ես շատ հակիրճ ասեմ, որ քաղաքական կորեկտությունից ելնելով ճիշտ չեմ համարում, որպեսզի նշեմ, թե խոսեմ նամակի բովանդակության մասին, մենք ակնկալում ենք առաջիկայում ստանալ դրական արձագանք այն անհապաղ խորհրդակցությունների անցկացման մասով, բայց ակնհայտ է, որ մենք մեր պատկերացումները լուծումների առումով ունենք, հույս ունենք, որ մեր ռուս գործընկերների հետ կկարողանանք կառուցողական աշխատանքի արդյունքում լավարկել այդ փաստաթուղթը, որը ապագայում հնարավորություն կտա այլևս բացառել նմանօրինակ բովանդակությամբ հաղորդումների հեռարձակումը հայ եւ Հայաստանի հեռուստադիտողների համար։